Հարգելի ժողովուրդ, շատ շուտով մենք մեծ պատասխանատվություն ենք վերցնելու մեզ վրա։ Ուժեղ Հայաստան կուսակցության ղեկավար Սամվել Կարապետյանը հայտարարել է, որ շուտով մեծ պատասխանատվություն են ստանձնելու պետության ու ժողովրդի առջև։ Խոստանում են աշխատել օրը 24 ժամ, շաբաթը 7 օր։ Ես ուզում եմ այսօր ֆիքսենք ինչ ենք մենք ժառանգում նախորդ ապիկար իշխանությունից։ Ժառանգում ենք կորսված երկրորդ հայրենիք։ Հայաստանի ինքնիշխան տարածքում օկուպացված տարածքներ Ադրբեջանի կողմից։ Արյունալի պատերազմի հետևանքով մի քանի անգամ մեծացրած եռաբլուր։ Մեր հիմնական դաշնակիցների հետ շանտաժի լեզվով խոսելու հետևանքով բացարձակ կորցրել ենք վստահությունը դաշնակիցների կողմից։ Հայաստանը դարձրել են աշխարհաքաղաքական բախման կենտրոն։ Մեր լավագույն հայրենակիցները այսօր գտնվում են Բաքվի բանտում։ Տնտեսության մասով ամբողջությամբ տապալված տնտեսություն, 21% աղքատություն, վարկերի տակ ճռռացող հասարակություն, 15 միլիարդին մոտեցող պետական պարտք, սփյուռքի ներուժի ոչնչացում Հայաստանի տնտեսական դաշտում, իրավապահ մարմինների բռնությունների շնորհիվ ներքին ներդրողների բացարձակ անտարբերություն։ Իսկ ինչ է անելու Կարապետյանի գլխավորությամբ Հայաստանի հաջորդ ղեկավարությունը պետության համար սրընթաց զարգացում ապահովելու համար։ Առաջին հերթին 24 ժամյա աշխատանք ունենալու ենք միասնական եւ ուժեղ հասարակություն։ Վերականգնելու ենք եկեղեցու տեղն ու դերը մեր հասարակության կյանքում։ Արտարությունը, արտարադատությունը, մարտասիրությունը գերակա է լինելու մեր կյանքում։ Եվ ինչպես խոստացել էինք, ունենալու ենք երաշխավորված ռեալ խաղաղություն։ Տնտեսության արագ զարգացման քայլերը ներկայացրել է ուժեղ Հայաստանի քաղաքորթի անդամ Նարեկ Կարապետյանը։ Երկու շաբաթվա ընթացքում առաջարկվելու ազգային ժողովին օրենք, որով փոքր բիզնեսը ազատվելու է շրջանառության հարկից։ Դա ապահովելու է 5 տարվա ընթացքում 50,000 նոր աշխատատեղեր։ Կուզեի նաև նշել, որ մենք 300,000 նոր աշխատատեղեր ենք ստեղծում մեր հայրի համար, բայց Փաշինյանի կառավարությունը արդեն բացել էր Հայաստանի դռները 300,000 ադրբեջանցիների համար։ Երկրորդը, միջին բիզնեսի համար եւ նաեւ մեծ բիզնեսի համար մենք ապահովելու ենք տնտեսական այնպիսի պայմաններ, որ մեր երկիրը ամենամրցակցայինը լինի տարածաշրջանի բոլոր երկրների հետ համեմատած։ Օրինակ, միջին բիզնեսի համար կստեղծվի Հայաստանում տեղայնացնելու ծրագրեր, հայկական արտադրանքը զարգացնելու ծրագրեր, որ մեր երկիրը ներմուծումամբ չզբաղվի, այլ տեղում արտադրի։ Հայաստանը վերաարդյունաբերականացնելու համար մեզ պետք է մեծ օտարերկրյա ներդրումներ, որը մենք ապահովելու ենք շատ կարճ ժամանակում։ Խորհրդարանական ընտրություններում հաղթելուց հետո Հայաստանի համար հեղափոխական զարգացումների խոստում է տվել ազգային բարերար Սամվել Կարապետյանը։ Այս թեմաների նկատմամբ առավել եւս հիմա պետք է լինել շրջահայաց։ Երկրորդ ամենամեծ հայկական եկեղեցին Ստեփանակերտի մայր տաճարը ոչնչացնելու ադրբեջանական վայրագությանը շրջահայացությամբ է պետք պատասխանել, կարծում է Հայաստանի վարչապետը։ Այս թեմաների նկատմամբ առավել եւս հիմա պետք է լինել շրջահայաց, որովհետեւ նման թեմաները երկսայրի սուր են, կնայենք, կվերլուծենք։ Ես չեմ կարծում, թե մենք մեր նախորդ փորձը հաշվի առնելով դա կդարձնենք միջազգային քննարկումների առարկա պետական մակարդակով։ Գնդակարվել են հայ գերիներ, խոշտանգվել են եւ դաժանաբար սպանվել են հայ կանայք։ Հայաստանի ինքնիշխան տարածքում Ադրբեջանի ռազմական հանցագործությունների, զինվորների, կանանց գնդակահարելու փաստերի հետևից գնալու, մեղավորներին պատժելու իրավունքի մասին էլ Նիկոլ Փաշինյանը ըստ էության հորդորում է մոռանալ։ Արդյոք դուք պատրաստ եք հրապարակայնորեն հանձնարարություն ստանձնել աջակցելու Հայաստանի Հանրապետության տարածքում կատարված պատերազմական հանցագործությունների պատժմանը
Նույնիսկ եթե դա վերաբերի ադրբեջանական ռազմական եւ քաղաքական էլիտային, այդ թեմաներին ես ընդհանրապես ինքս ինձ համար պինդ որոշել եմ, որ այդ թեմաներին ես անդրադառնալու եմ մաքսիմալ շիտակությամբ, մաքսիմալ։ Եվ ինչպես նախորդ հարցինի պատասխան ասացի, այդ ամեն ինչի երկսայրի սուրը, այդ խոսույթները գոյություն ունեն եւ փաստերը միջայլոց, փաստերը, որ մեկը դա չի շղթում, բայց մենք պետք է հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Մենք պետք է հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Եվ հենց այդ է թակարդը, որից մենք չենք կարողանում դուրս գալ։ Իմ կարծիքն այն է, որ այդ թակարդից պետք է դուրս գալ եւ մենք դուրս ենք գալիս այդ թակարդից։ Մենք մեր յուղի մեջ պետք է տապակվենք, ամեն մեկս մեր յուղի մեջ պետք է տապակվենք, բայց մենք պետք է մեր պետությունները, մեր սերունդներին ազատենք այդ հոգսից։ Մենք պետք է հարգանքով։ Ինչ? Ուրեմն ինչքան մենք ենք մեղադրում, այդքան մեզ են մեղադրում։ Մենք պետք է հասկանանք ինչ ենք անում այդ դիրքորոշումը։ Ռազմավարական գործարքը դրա մասին է։ Ինչի ձեզ թվում է ձեր իմացած պատմությունը միակն է, այլ ուրիշ պատմություններ ուրիշ տեղերում չկա։ Ադրբեջանում անցած շաբաթ բացվել է այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի մասին կեղծ ցուցահանդես, ճիշտ այն ժամանակ, երբ Հայաստանի վարչապետը ադրբեջանցի գործընկերոջը հրապարակային առաջարկում էր ռազմավարական գործարք կնքել ու Նիկոլ Փաշինյանի բառերով «էլ չփորփրել, ով, երբ, որտեղ է ապրել»։ Ինչ արձագանք ունեք Ադրբեջանից կապված ձեր ռազմավարական առաջարկի հետ։ Ինձ պետք չի արձագանք Ադրբեջանից։ Անկախ դիտորդ դաշինքը ենթադրյալ խախտումները հայտնաբերել Իմքայլը հիմնադրամի վերջին ամիսների գործունեության մեջ եւ դիմել է վարչական դատարան, պահանջելով 15 դրվագով վարչական պատասխանատվության ենթարկել հիմնադրամի գործադիր տնօրեն Աննա Հակոբյանին։ Իդեպ վարչապետ Փաշինյանը այսօր ճեպազրույցում անդրադարձել է իր եւ Աննա Հակոբյանի հարաբերություններին, նշելով, որ Հակոբյանը իրեն ըստ էության երկրորդ շանս է տվել։ Դիտորդական առաքելությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզչական միջոցառում է դիտարկել ապրիլի 19-ին Գյումրիում կայացած համերգը։ Ըստ դաշինքի համերգի ծախսերը պետք է իրականացվեին կուսակցությունների մասին օրենքի համաձայն, մինչդեռ դրանց ֆինանսավորումը չի տեղավորվում օրենքով սահմանված սահմանափակումների մեջ։ Այս հարցով անկախ դիմորդը դիմել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, ակնկալելով իրավական պատշաճ գնահատական։ Ոստիկանության աշխատակիցները 1.5 տարի հետո գնացել են 44 օրյա պատերազմում զոհված զինծառայող Կարապետ Բուրնազյանի մոր Անահիտ Պատատյանի բնակարան։ Պատճառը համացանցում տարածված տեսանյութն է, որտեղ կինը շշով հարվածում է տրոլեյբուսի վարորդին։ Միջադեպը տեղի ունեցել տրանսպորտի սակագնի թանկացման դեմ իրականացվող բոյկոտի ժամանակ։ Կնոջ խոսքով իր քայլը եղել է պատասխան վարորդի հնչեցրած սեռական բնույթի հայոյանքներին։ Ոստիկանները Երևանի ավականու անդամի ուղեկցությամբ հորդորել են կնոջը ներկայանալ բաժին, պարզաբանումներ տալու համար։ Եթե ինձ գտել եք վարորդին, ինչի չեք բերում։ Ժողովուրդ, հիմա պետք է հասկանանք ինչ ա եղել, որ դրա մեր գործողությունները անցել։ Ես հիմա գալիս եմ կենտրոնի բաժին բացատրություն գրել, ես բացատրություն չեմ գրելու։ Երբ որ գործ կհարուցեք, գործ կլինի, բողոք կլինի, ես կամ ես գալիս եմ ինչ անեմ։ Ժողով բողոքի խնդիր չկա, եկեք չբարձրացնենք, ընդհանրապես պարզաբանման ենթակա խնդիրներ։ Ազգային ժողովի դիմաց բողոքի ակցիան իրականացրել զոհված զինծառայողների ծնողները։ Նրանց պահանջն է հանրայնացնել 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի զեկույցը։ Ծնողները պահանջել են ազգային ժողովի լսումներ իրականացնել մեծ դահլիճում։ Պատգամավոր Թագուհի Թովմասյանը լրագրողների հետ զրույցում նշել է, որ դիմել է ազգային ժողովի ղեկավարությանը դահլիճը տրամադրելու հարցով։ Տրամադրել են փոքր սրահ, որտեղ ծնողները չեն կարող տեղավորվել։ Մինչև հիմա այս 6 տարիների ընթացքում ծնողների հետ ովքեր որ խոսել են, ինչ ձևաչափով հանդիպում եղել է, բոլորը պահանջել են լինի դռնփակ, որպեսզի կարողանան ինչ-որ բաներ խոսել, մարդկանց մոտ որևէ հետք չմնա ինֆորմացիայի առումով, ոչ զայնագրություն ունենան, ոչ տեսագրություն ունենան, չկարողանան հետագայում իրենց ասածները իրենց հիշեցնել։ Հիմա երբ որ մի անգամ ծնողները կանգնեցին եւ ասեցին մենք ուզում ենք հրապարակային բաց քննարկում լինի ուղիղ եթերում եւ բոլորը գան ու պատասխանեն հարցերին, թե ինչու են թաքցնում պատերազմի հանգամանքները եւ իրականում ինչ հանգամանքներում են զոհվել կամ անհետ կորել կամ բռնի անհետացել զինծառայողները, նրանք սկսեցին արդեն խուսափողական պատասխան։ Ակցիայի ընթացքում լարված իրավիճակ է ստեղծվել ոստիկանների եւ
ծնողների միջև։ Նրանք պահանջել են 1 րոպեով փակել Բաղրամյան փողոցը ի հիշատակ 44-օրյա պատերազմում զոհվածների։ Մի քանի րոպե լարված իրավիճակը պահելուց հետո ի վերջո փակվել է փողոցի մի հատվածը։ Արգելի քաղաքացիներ, կրկնեմ, որ 44-օրյա պատերազմի հետևանքները հետաքննող հանձնաժողովը հրաժարվում է զեկույցը ներկայացնել հանրությանը։ 2025 թվականի սեպտեմբերին 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովն ավարտել է աշխատանքները եւ զեկույցն ուղարկել ազգային ժողովի նախագահին։ Սակայն հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հայտարարած սեպտեմբերի 30-ին լիագումար նիստի զեկույցը այդպես էլ չի հրապարակվել։ Լիագումար չի մտնում, ինքը արկախված է մնում։ Եթե մտնում է, նշանակում է զեկույցը գոյություն ունի։ Եվ օրենքի պահանջն է, սահմանական օրենքի, որ զեկույցը այդ դեպքում պետք է լիագումարում զեկուցվի։ Եթե այլ տարբերակով է գնում, նշանակում է զեկույցը գոյություն չունի։ Հակառակը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի խոսքով զեկույցը լիագումարի օրակարգ ներառելու իրավական հիմք չի եղել։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթը հայտարարել է, որ Թրամփը երկարաձգել է Իրանի հետ հրադադարի ժամկետը Թեհրանից միասնական դիրքորոշում ստանալու նպատակով։ Չնայած ռազմական հարվածների դադարեցմանը, ԱՄՆ-ն շարունակում է տնտեսական կատաղություն գործողությունը եւ Իրանի նավահանգիստների ծովային շրջափակումը, ինչը ըստ Լևիթի խեղդում է երկրի տնտեսությունը եւ կանխում նավթի արտահանումը։ Սպիտակ տունը հերքել է հրադադարի համար հստակ վերջնաժամկետ սահմանելու մասին լուրերը, նշելով, որ ժամանակացույցը կորոշի անձամբ նախագահը։ Ի պատասխան Իրանի խորհրդարանի ղեկավար Մուհամմադ Բաղեր Ղալիբաֆը հայտարարել է, որ Հորմուզի նեղուցի վերաբացումն անհնար է, քանի դեռ պահպանվում է ծովային շրջափակումը։ Ղալիբաֆի խոսքով հրադադարն իմաստազրկվում է ԱՄՆ-իսրայելական տնտեսական շրջափակման պայմաններում։ Բեռլինում տեղի ունեցած ասուլիսից հետո անհայտ անձ է կարմիր ներկել լցրել Իրանի վտարանդի շահիդ հագաժառանգ Ռեզա Փահլավիի վրա։ Հարձակվողը բերման է ենթարկվել։ Միջադեպը տեղի է ունեցել, երբ Փահլավին քննադատել է ԱՄՆ-ի եւ Իրանի միջև կնքված հրադադարի համաձայնագիրը։ Նրա խոսքով Իրանի գործող իշխանություններից պրագմատիզմ ակնկալելն անիրատեսական է։ Ասուլիսի ընթացքում Փահլավին չի բացառել Իրանում սահմանադրական միապետության վերականգնման հնարավորությունը, որպես ժողովրդավարական համակարգի ձև եւ հերքել է իրեն ուղղված մեղադրանքներն Իսրայելի գործակալ լինելու վերաբերյալ։